Սամվել Կարապետյանի 300,000 նոր աշխատատեղ ստեղծելու գաղափարը իրականություն դառնալու է։ Մարզերի համար, հատկապես Շիրակի մարզի ու Գյումրիի, դա բառացիորեն լինելու է փրկության ծրագիր։ Շիրակը տարիներ շարունակ ապրում է նույն փակ շրջանի մեջ. գործազրկություն, աղքատություն, արտագաղթ, դատարկվող քաղաք և նորից գործազրկություն։ Գյումրիում հազարավոր ընտանիքներ այսօր գոյատևում են ոչ թե աշխատանքի, այլ օգնության, պարտքերի, ժամանակավոր եկամուտների հաշվին։ Երիտասարդը բուհը ավարտելուց հետո մտածում է միայն մեկ բանի մասին՝ կամ գնալ Երևան, կամ երկրից դուրս գալ։ Սա Շիրակի մարզը, դատարկվող տարածք է, որը պահվում է միայն մարդկանց համբերությամբ։ Երբ ասում ենք 300,000 աշխատատեղ, մենք Գյումրիի, Շիրակի մարզի համար ասում ենք՝ վերադարձնելու ենք արժանապատիվ աշխատանքը, վերադարձնելու ենք հույսը, վերադարձնելու ենք ընտանիք կազմելու, երեխա ունենալու վստահությունը և վերջիվերջո, մեր մարզին, մեր քաղաքին վերադարձնելու ենք իր կենսունակությունը։ Եթե այդ աշխատատեղերի թեկուզ 20, 25 կամ 15%-ը ստեղծվի մարզերում, դա Շիրակի համար նշանակելու է տասնյակ հազարավոր նոր աշխատատեղեր։ Սա նշանակում է աշխատող ծնող, ապրող բակ, բացվող խանութ, աշխատող դպրոց, ոչ թե դպրոցի շենք, և ամենակարևորը՝ շնչող քաղաք։ Շիրակի մարզը բարեգործություն չի ուզում։ Շիրակի մարզը աշխատանք է ուզում։ Ոչ մի մարզ այնքան չի զգում իր աշխատանքի պակասի ցավը, որքան մեր մարզը։ Ու հենց այստեղ է 300,000 աշխատատեղերի ծրագիրը դառնում ոչ թե քաղաքական խոստում, այլ սոցիալական փրկօղակ։ Սա այն փոփոխությունն է, որը կարող է առաջին անգամ վերջին 30 տարվա մեջ ասել գյումրացին ու Շիրակի մարզի բնակչին. քո ապագան այստեղ է, քո տունը այստեղ է, և քո քաղաքը կենդանի է։